İmşaat Sireli Bajanortnerin Asumen Pari Luis Vontek Ինչպես ասեր տրամադրությունը Ես այսօր որոշել եմ ձեր հետ կիսվեմ մի հետաքրքիր բաղադրատոմսով, որ պատրաստելու եմ երկրորդ անգամ, երկրորդ տարվա համար եմ արդեն պատրաստում ու անկեղծ ասած ինձ հետաքրքիրա, ովքեր են պատրաստել, ոնց են պատրաստել, արդյունքից գոհ են, դժգոհ են, քանի որ ինքը բավականին համհամեղ, համ հետաքրքիր, համ էլ ամենապարզ ու ամենամատչելի բաղադրատոմսերից մեկն է։ Ուրեմն ինքը ստացվում է բավականին խրթխրթան, միաժամանակ կծու, եթե կծու սիրող եք, կծվի սիրահարեք, վստահ եմ, որ հաստատ կհավանեք, ու ստացվում է բավականին հետաքրքիր համովու էֆեկտով։ Մեր տանը մենք շատ-շատ ենք օգտագործում, մեզ շատ դուր է գալիս, ու էլի եմ ասում, ինձ կհետաքրքրի ձեր կարծիքը, ձեր պատրաստման տարբերակը ու ձեր վերջնական կատարվելիք արդյունքը։ Ինչևէ, շատ չերկարացնեմ, անցնենք գործի, սկսենք պատրաստել, քանի որ պատրաստելու ենք վարունգի մարինադ, բայց հետաքրքիր սոուսի մեջ, դե քանի որ վարունգի ամենալավ ժամանակահատվածնա, ի մեջում կգտնեք թե վարունգի խրթխրթան մարինադ, թե խառը թթվի բաղադրատոմսի, այսպես ասած, պատրաստման ձև, ունեմ բազում թթուների վերաբերական բաղադրատոմսեր, մի խոսքով նայեք, թերթեք, պատրաստեք, քանի որ իրանք ստացվում են շատ լավ, ինքնագովություն չհամարեք, անկեղծ եմ ասում, վստահ եմ ասում, հաստատ լավ ստացվող բաղադրատոմսեր են։ Հիմա անցնենք գործի, սկսենք պատրաստելը։ Ուրեմն գործողությունը սկսելուց առաջ պատրաստելու եմ մարինատը։ Մարինատի համար չափաբաժինները բաղադրատոմսի ներքևում կգրեմ, տեսանյութի ներքևում կգրեմ, անհրաժեշտ է լինելու շաքարավազ, կլոր պղպեղ, բահար մի քանի հատ, չափը գերազանցելը չարժե, դափն ու տերև, երկու ճաշի գդալ, մի քիչ լիքոտ խոշոր աղ, 100 միլիլիտր քացախ, քացախը սովորական խանութային քացախի մասին է խոսքը, անհրաժեշտ է լինելու նաև սամիթ, կցանկանաք թարմ, կցանկանաք չոր վիճակում, ու ընտրել եմ սովորական խանութային ամենաէժան, ամենամատչելի ու ամենակծու կետչուպը չիլին։ Հիմա անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Ուրեմն սկզբից արդեն ասեցի, պատրաստելու ենք մարինադ, մարինադի համար լցնում եմ սովորական ջուր, մի լիտր, կլցնեմ աղը, շաքարավազը ու կսպասեմ, որ եռա քացախն ու կետչուպը մի քիչ հետո։ Գործողությունը սկսելուց առաջ արդեն մի քանի ժամ վարունգը լցրել եմ ջրի մեջ, որպեսզի ինքը լավ ուռի ու գա իրա լավ տեսքին։ Ընտրել եմ որքան հնարավոր է մանրոտ, փոքր, սիրուն վարունգներ, բայց այս դեպքի համար շատ փոքրն էլ պետք չի, ցանկալի չի, համենայն դեպս ես չեմ նախընտրում շատ փոքրը։ Հիմա լավ լվանալուց հետո իհարկե թրջել եմ ջրի մեջ, այս մասերը թեթևակի կմաքրեմ ու արդեն կանցնենք գործի։ Հիմա որպիսի տեսահոլովակը շատ-շատ չձգձգեմ, մաքրեմ, վերջացնեմ ու շարունակենք։
Հիմա մինչ կեփի մարինադը, սկսենք տարաների լցոնումը։ Անկեղծ ասած, ես միլիտրանոց բանկա էլ չունեմ, ինչ ունեի չունեի, զակատել եմ, այդ իսկ պատճառով զակատելու եմ 700 գրամանոց բանկաների մեջ։ Ինչու մարինատի մեջ չլցրեցի դահարն ու կլոր պղպեղը, քանի որ վստահ եմ հավասարաչափ չէր բախշվի, իսկ էսպես արդեն կոնկրետ ես տեսնում եմ ամեն բանկի մեջ, ինչքան եմ լցնելու, ու մտածում եմ հարցնելու եք, ասեք տիկին Անահիտ, իսկ սխտոր չկա։ Ոչ, այս տարբերակում սխտոր չկա, չենք օգտագործում, ու քանի որ իմ բանկաները փոքր են, միլիտրանոց չեն, այ եթե այսպես դասավորեմ, ոնց ամբողջական վարունգով ենք անելու, ընդամենը 3-4 վարունգ կտեղավորվի բանկայի մեջ, ու տենց էլ, ճիշտն ասած, չեմ ուզում, այդ իսկ պատճառով ես կտրտելու եմ, եթե դուք ցանկանում եք, կարող եք ընդհանուր զակատեք, ոնց էլ անեք, վստահ եմ ասում, հաստատ իրանք շատ-շատ լավ են ստացվելու ու շատ համեղ։ Բնականավոր, եթե իրան ամբողջական տեսքով դնեք բանկայի մեջ, մի 3 րոպե ավել պիտի եռացնեք։ Իսկ կտրտածի դեպքում ես եռացնելու եմ 5 րոպե, որպեսզի ինքը խրթխրթան մնա, լավը մնա, ու ինչքան հնարավոր է փորձում ենք դասավորել, բայց ցանկալի էլ չի շատ սեղմելը, որպեսզի ասած մեր մեծերին ինքը եփվելու տեղ ունենա։ Հիմա մինչ ես կտրտում եմ, այ արդեն ձայնից հասկանում եմ, որ մարինատը սկսեց եռալ, հիմա անցնենք գազաջախի մոտ, որպեսզի եռացնենք մարինատը մինչև վերջ։ Սա այդպես անցնենք գազօջախի մոտ։ Հիմա երբ արդեն տեսնում ենք, որ մարինատը սկսեց լավ եռալ, թողելու ենք, որ ինքը 2-3 րոպե եռա, անկեղծ ասած ես արդեն թողել եմ, եռալուց հետո նոր ավելացնում ենք կետչուպը, բայց երևի այսպես ավելի արագ կստացվի։ Նույն սկզբունքով ավելացնում ենք նաև երկրորդը,
թողնում երկու րոպե, որ ինքը եփվի ու երբ որ արդեն կետչուպը միասերվում աճրի հետ, ստացվում բավականին հարցանգված, լուծույտ ավելի ճիշտ, նոր ավելացնում ենք կացախը։ Չեք պատկերացնի, թե ինչ անուշ բույր տարածվեց իմ խոհանոցում։ Նորից խառնում ենք, սպասում մի կես րոպեի չափ, որպիսի եռա ու անջատում ենք, որից հետո արդեն սկսում ենք լցոնել բարուն գովլի տարը։ Այսպիսի տեսքա ինքը ունենալու սկզբնականում որից հետո տարաները դնելու ենք որ եռա, ու ես ասեցի, քանի որ ես կտրտեցի հարունգը, շատ եռացնել հարկավոր չի, որպիսի հարունգները խրտխրթան մնան։ Կերացնեմ 5 րոպե ու վերջնական տեսքով միանամ ձեզ։ Եփվելուց հետո իրան ձակատել եմ, ստացվելա այսպիսի գույնով, չեք պատկերացնի ինչպիսի յուրահատուկ համով վարունգի մարինադ չիլիով սոուսի մեջ, այ մի բանկայի չափով էլ մարինադի հյութից մնացել էր, պատրաստեցի, երկու օր հետո առիթ ունեմ, պիտի օգտագործեմ իրան որպես սառը նախուտեստ։ Ասեմ, որ շատ համեղ ա ստացվում, շատ խրտխրթան ա ստացվում ու անմահական համով, ովքեր որ պատրաստել են, վստահ եմ իմ հետ կհամաձայնեն, իսկ ովքեր որ չեն պատրաստել, ապա խորհուրդ կտամ պարտադիր, պատրաստեք և վայելեք ու կտեսնեք ինչքան համեղ, յուրահատուկ ինքը նախուտեստա իմ ամուսնու ամենասիրած նախուտեստներից մեկն է, այնպես որ պատրաստեք, վայելեք և կոմենտներում գրեք ձեր կարծիքը։ Իսկ այսօր էլ այսքանը, մինչ նոր հանդիպում։